Զոյկայի ու Ալենի մոտ նկարչության ժամը, իրանք սիրում են։ Այսենց Ալենը զբաղացնում է Զոյկային, միացնում են, նայում նկարում են, այս ինքը հենց նոր նկարեց, ու ես խնդրեցի մի հատ էլ ցես նկարի մեր համար, մեր ծաղկիկը։ Ինձ ծաղկիկ Ալենը։ Հեսա կնկարի, Զոյկան էլ կտրտում է։ Սիրուն է ստացվում, տղես։ Դրանք էլ է Ալենը նկարը, նկարի դու տալ։ Մամա, դի ես եմ նկարելու։ Դու ես կարում նկարելու։ Դու ես կարում նկարես։ Հա, ավարտի կարա։ Ոչի կմնացալ։ Մեկը մի քիչ նիհարա է, բայց մեկը լավ թմբլի դեր տարել։ Դու ի՞նչ նկարեմ։ Քեզ նկարեմ, ասեմ դու ի՞նչ ես նկարել։ Էս էլ քո նկարածնա։ Էս էլ ա սիրուն։ Հա, էս, այս էլ լավ է։ Ո՞վ պրստղ ես, շատ լավ է, լավ, այս իմ անցանք, կրիսից անցանք, հիմա էլ ուրիշ բան նկարի, լավ, հիմա ուրիշ բան սովորեք, ապրեք, ինչ ես ուտով, Զոյկա, լավ ես, հա, լավ աստեղ իմ արև, գնանք տուն, ասի ելակ ուտես նոր գնաս, կուզես ելակ, ես էլ լվանակ, Ելեք ես ուտում։ Հա։ Որ գնանք լողանալու։ Հա։ Սիրում ես լողանալ։ Հա։ Լավ աստեղ։ Հա։ Ընդելեք։ Սար լույս ջուրը։ Շատ ավտոված է։ Քան շատ մարդ։ Նա մենակ քիքոր ես։ Պետք է նկարես։ Ներկու մեզ։ Գրաու, սինվերներ ստացանք, տետր, կարել ամենք մի հատ։ Սյոյ, հավակի դե, գնենք լողանանք հավակի։ Հելայ, դեսնը միչ նվերներ ստացակար, որի երս չէ տես, սոգ, ենի բանալին ամրացնելու։ Զոյկան էլ ասոքս, բա ուր է Զոյկայի բանը շլուսելան հենգան։ Ինքը թունի։ Թունի։ Ոքե, լավ, ավելի լավ, ինքը պետք չի իրան, գնացինք, գնացինք, Զոյ։ Դու սիրուն նկարեցիր, քեզ նվեր տվեց, դե գնա, գնա իմ արև, արի։ Բալես։ Դե արի, արի գնանք լողանանք։ Ուզում ես լողանանք։ Դե արի։ Զոյկա, Հալո, լավ ես իմ արել։ Հեն էլ Ալեն այս, նենց նկարեմ, շատ մարդիկ չերևան։ Լավա, ես էլ գամ։
Հա, այս ակիչն է։ Ուր ես։ Պսկան։ Լողան քանի ժամ է ջուրից դուրս չի գալի։ Ալիքները գալիս ու կարծես արհեստական ծովի տպավորություն է ստեղծվում, շատ սիրուն է այդ տեսարանը։ Չէի պատկերացնում, որ Զայկան էս քախելով կմնա ջրում, զառով ենք անել տարել, ելակով համոզեցինք, որ հելնի ասի դրանք ելակուտ ենք։ Զոյկայի ու Ալենի սիրած պաղպաղակները, այս փարթի միքսը, ամենա առողջարար պաղպաղակները, մեկ էլ լտեսնեմ, այս տվինիները, չէ, երկուսը չեմ կարապահեմ։ Հեղապետին մի հատ նայեք։ Զայկա, համովա։ Ահը։
Ալեն, ուր եք գնում? Ընդեղ է, գնանք տեսնենք էլ, քանիսին է թատրոնը։ Արի։ Սարը պտտում է, որ նա ինչի նայում, ձևա տվե իրա։ Սպասում ենք, որ տիկնիկային թատրոնը սկսվի։ Սպասում ես։ Դե նստի, էդի է քո տեղը, քո համարը տեղա, գնա նստի։ Ուզում ա պարի ամաչում ա։ Կային բերել էի զուգարան, շատ սիրունա, այդ ուզում եմ ցույց տամ այս մանկական սենյակը երեխայքի մամաների համար, որ Զոյկան, արի, կերակրում էի Զոյկային, բուջուր էր, նայնք մարդ չկա, ստեղ էինք բերում, սենց սիրուն, այս էլ իրանց համարա, որ կան նստեն, ընդեն նստեն մամաները կերակրեն, փոխեն, անսահմանափակ են բամպերս խփելու, այս անձեռնությունները, ես շատ սիրուն սենյակա, բերում էի, Զոյկային կերակրում էի, ստեղ հանգիստ նստում էի, հանգիստ մտնորդ, այն դեպ հարակույրով էլ ակխաշվում, հավան ես այլ լվացվի, ես որ այդ պարկացնում էի ստեղ բանանելու, փոխելու, այնտեղ նայում էր ինքը, այստեղ նույնիսկ շշի էի համար տակացնելու բանը կար, ովքեր որ շշով են կերակրում, որ տակացնեն երեխաներին, ստեղ նստեն, հանգիստ, կեղեցիկ մտնոլորդում կերակրեն, ստեղ տնեն, գալիս էինք միշտ սենց, նստում էինք, Զոյկային կերակրում էի հանգիստ ու գնում էինք։